վիճակը ողբերգական է։ Մաքուր Հայաստան ծրագիրը մեկնարկում ենք հենց այսօրվանից։ Լոռու մարզում Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով մարզի ղեկավարի հանձնարականով հանձնաժողով է ստեղծվել, որի կազմում մարզպետանի աշխատակազմի տարբեր ստորաբաժանումների ղեկավարներ են, շահագրգիռ կառույցների, ոստիկանության, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Դրված է գլխավոր խնդիրը համակարգել ու վերահսկողություն իրականացնել մարզի համայնքներում ինչ պետական, հանրապետական ու համայնքային նշանակության ճանապարհներին մաքրելու և բարեկարգելու ուղղությամբ տարվելիք աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության աշխատակազմի տարածքային ներդրումային քաղաքականության վարչության պետ միջգերատեսչական հանձնաժողովի քարտուղար Արտաշես Բախշյանը այս նպատակով Լոռու մարզում էր, ով ներկայացրեց հանդիպման նպատակը, որն է հստակեցնել ծրագրի շրջանակներում ըստ ժամանակացույցի իրականացվելիք աշխատանքները։ Մարզային հանձնաժողովն էլ պետք է աշխատի և արդյունքների մասին պարբերաբար տեղեկատվություն ներկայացնի միջգերատեսչական հանրապետական հանձնաժողովին։ Բախշյանն իր խոսքում կարևորեց մարզի բոլոր համայնքներում աղբահանության պատշաճ կազմակերպման խնդիրը։ Հիմա ու այդ աշխատանքը մենք պետք է անենք շատ արագ, որովհետև այս համապետական շաբաթերակով նախատեսված է այս քարտեզներում եղած բոլոր աղբանոցները եւ ձեր Google-ում եղած բոլոր աղբանոցները, ուրեմն թաթի վերացնել, որը հողով ծածկելով վերացնել է, որը եթե քիչ աղբա տեղափոխելով վերացնել է, բայց այս աղբանոցը արդեն չպետք է լինի։ Այլևս չնախատեսված վայրերում աղբահանության համար սահմանվելիք տուգանքներ էլ կլինեն։ Համայնքների ղեկավարներն այստեղ հարց են բարձրացնում։ Ալավերդին ու Ստեփանավանը նման քայլեր ձեռնարկել են, բարդություններ են առաջ եկել մեղքը հաստատելու անգամ հայտնաբերելու հարցում։ Բախշյանի նշած եվրոպական մաքրություն ունենալունի պատասխան Միքայել Ղարաքեշյանը նշեց՝ եվրոպական մտածելակերպ է պետք։ Բայց առաջնահերթությունը պետք է վերցնեին, որ այդ տարածքները պետք է չախտոտեն, չէ՞։ Մաքրելով չեն կարող։ Մաքրում են 5 տարի, ես մաքրում եմ, չի ներկա, նորը ճախտոտում են։ Այսինքն մարդկանց այդ դիտակցությունը կփոխի, թե չո՞ մեր մաքրելով, բանալով չի լինելու։ Համայնքապետարանի աշխատակազմերում պետք է ստեղծվեն մաքրության տեսուչների հաստիկներն, ովքեր կշրջեն համայնքներով ու կկանխեն ապօրինի աղբաթափությունը։ Հաջորդ հարցն էլ վերաբերում էր մայիսի 27-ին կազմակերպվելիք համապետական շաբաթօրյակի նախապատրաստական աշխատանքներին, կազմակերպչական խնդիրներին քննարկելուն։ Քննարկվեցին նաև աշխատանքների իրականացման հետ կապված տեխնիկական մի շարք հարցեր։ Արդեն այսօր մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց խորհրդակցություն հանձնաժողովի կազմում ընդգրկված ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մայիսի 27-ին անցկացվելիք համապետական շաբաթօրյակի կարևորությունը գնահատելով մարզպետ Նալբանդյանը նշեց, որ պետք է հստակ լինեն բոլոր համայնքների անելիքները, յուրաքանչյուր աշխատանք պետք է արվի ամենաբարձր մակարդակով, պասիվ կառույցներ էլ չպետք է լինեն, բոլորի մասնակցությունն անհրաժեշտություն է, սա մարզի ղեկավարի պահանջն է։ Մարզպետը տեղեկացրեց, որ շաբաթօրյակի ընթացքին հետևելու համար մարզի մի շարք համայնքներում կլինի նաև վարչապետ Կարեն Կարապետյանը։ Մենք էլ օրինակ ենք ծառայելու բոլորին, հոգվելու ենք, թվերներս քշտենք ու բոլորին հավասար աշխատեն, ուրիշ տարբերակ չունենք։ Եվ այս պրոցեսը պետք է շարունակվի։ Հետևողական են լինելու, որ նոր աղբանոցներ չստեղծվեն։ Վանաձորում հատկապես քննի վիճակում մասնավորեցված կամ վարձակալած տարածքներում։ Ես հասկանում եմ, որ համայնքը մասնավոր կամ վարձակալած տարածք անելիք չունի, բայց այս պարագայում համայնքի անելիքը մնում է ծանոթագրերի միջոցով, վարչական դուժերի միջոցով, ընդհանուր միջև վարձակալության պայմանագիրը լուծ արելու միջոցով, սեփականության իրավունքը վերանայելու միջոցով, որովհետև այդ ի վերջո համայնքը, եթե այդ տարածքը վարձակալությամբ տվելա որևէ մեկի, դա չի նշանակում, որ պիտի դառնա դեր խոզանոց, քննի վիճակ։ Համայնքը չի կարա վարձակալությամբ տա ու նրանց փոխարեն ինքը մաքրվի։ Բոլոր միջոցները, լծակները պիտի օգտագործեն, այլ տարբերակ չունի։ Շաբաթօրյակի աշխատանքները համակարգված ու արդյունավետ իրականացնելու համար ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները, վստահեցրեց փոխմարզպետ Թաթևոսյանը։ Կամ ծածկենք այդ աղբավայրերը, որտեղ հնարավոր է, կամ այդ աղբը ուղղակի տեղափոխենք հատուկ աղբավայրեր։ Վանաձորում մենք ունենք մոտ 61 նման ձևի աղբավայրեր, ես ուղղակի կուզեմ, որպեսզի մեր ազգաբնակչությունը կոչանենք, ուղղակի չախտոտենք մեր քաղաքը, մեր բնակավայրը, ու այդ առումով նաև Հայաստանի Հանրապետության վարչապետն է նշել, որ տուրիզմի համար իրապես մեր հանրապետությունը այդ առումով գրավիչ չէ։ Այսպիսով տեխնիկայի ռեսուրսների տրամադրման վերաբերյալ շրջաբերականներ կուղարկվեն մարզի բոլոր կազմակերպություններին, կոչ անելով միանալ Մաքուր Հայաստանի ու համապետական շաբաթօրյակի լայնածավալ գործընթացին։ Հիշելով գլխավորը՝ մաքուր պահել յուրաքանչյուրի բակից սկսվող
Մաքուր Հայաստանը։ Հնայտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։